Sanki yo tabi resmi yerek ne sanadı? Sana sanki teyze olsa. Զորահավաքային շրջանում Հանրապետության նախագահը պարբերաբար է այցելում այս կամ այն մարտական դիրք ու տեղում ծանոթանում ծառայության ընթացքին տիրող իրավիճակին։ Այսօր Բաքու Սահակյանը եղել է Արցախ-Ադրբեջանական սահմանագծի հյուսային հատվածում, որտեղ այս օրերին պահեստազորն է նաև դիրքերում։ Ծառայության առաջնահերթությունները դասակարգված են, մնում է չթաքցնել նաև այն բացերը, որ հնարավոր է առկա են։ Նախագահն է ստիպում անկեղծորեն մատնանշել թերությունները։ Կացարանային պայմանները նկատելիորեն բարվոք են, իսկ ինչն է, որ շտկման կարիք ունի։ Բաքո Սահակյանի հարցին պահեստազորայինները նախթեի հյուրասիրության առաջարկ են անում։ Չմերժեց, զրույցն ընթացավ ավելի մտերմիկ պայմաններում։ Եղբայրությունն ալի ընդհանուր ազգը, եղբայրությունն ալի տրնում, ոքել ենք ստեղ մախմբում, միատ ընդհանուր գաղափար ալի տրնում, ասապտա։ Թեյ պատրաստողն անցավ գործի, դրսևորելով բավականին շռալություն, ամեն մի բաժակում տեղադրելով թեյի փաթեթի մեկական հատիկ։ Զորահավաքների հաճախակի կազմակերպման կարևորությունը դժվար է գերագնահատել, պահեստազորայիններն իրենք գործնական առաջարկով են հանդես գալիս, կամավորականության սկզբունքը պիտի իրապես գործի, իսկ դա իրավիճակի ռեալ գնահատմամբ կարող է լինել միայն։ Են վախ չլինում, որովհետև իրավիճակը գնահատում են տեսնում ու առաջնագից այդքան էլ վախելի բան չկա։ Ներկաներից ոմանք խոստովանեցին, որ հերվից իրավիճակը ճիշտ չի գնահատվում, համոզվելու համար, որ բանակում ամեն ինչ կարգին է, հաճախակի պիտի լինել տեղում։ Կառնում ես պարտավորությունը քեզ դեմինակ մտքելապես։ Նախագահը հետաքրքրվեց նաև որովա սննդակարգով, համազգեստով, ամեն ինչ կարգին է, հավաստիացնում են, միայն մի փոքր հացի որակի խնդիր կա։ Ցավակացը պատահական է քանի որ ունենի պատահանի տնամ Այցի ընթացքում նախագահը պաշտպանության նախարարի ուղեկցությամբ մի քանի դիրքերում է եղել, դասակների դասավորության պայմաններին ծանոթացել, մարտական պատրաստվածության աստիճանի մասին հաջորդ դիրքում էլ անկեղծ զրույց ընթացավ։ Մեր բացեր է վերնա։ Բացեր պարոն նախագահ, գրեթե չկա։ Երևում է, որ պատրաստականությունը մեծա ժողովրդի պաշտպանելու իր հայրենիքը։ Կայանավորենով մարտական դիրքի ավակ նկատան, որ տարբեր տարիքների քանդիք Զորահավաքային շրջանում ծառայությանը խոչընդոտող մանրամասների մասին հետաքրքրվեց նախագահը։ Զրույց ծավալվեց նաև հավաքի մասնակցության դիմաց բարձրացրության թեմայի շուրջ։ Բանակի հրամանատարը նոր օրենքի ընդունման առավելությունների մասին պատմեց, ինչը նաև կարգավորելու է կազմակերպական մի շարք հարցեր։ 40 օրվա ներգրավվածությունը վճարվելու է մոտ 600-ից 600 օր։ Հայրենիքի կարևորագույն հատվածում ժամանակն աննկատ պիտի անցնի։ Նախագահի խորհրդանշական նվերը նաև այդ ակնարկն ուներ։ Բարի ծառայություն մաղթելով այս դիրքի տղաներին, Բաքո Սահակյանը ճանապարհվեց հաջորդ դիրք։